Օլիմպիական խաղերում բացման արարողությունից հետո մեզ համար բացման մարզաձևը սպորտային մարմնամարզությունն է։ Այստեղ Հայաստան ունի 1 մարզիկ, առաջինը հանդես կգա Արթուր Դավթյանը։ Տոկիոյի Արիակի մարզապալատում աշխուժությունը մեծ էր, սակայն երկրպագուների պակասը երբեք աննկատ չի մնում։ Իսկ ակտիվությունը պայմանավորված էր աշխարհի տարբեր ծայրերից հավաքված լրագրողներով, որոնց այս օրերին Տոկիոյում կարելի է տեսնել գրեթե ամենուր։ Օլիմպիական խաղերի պաշտոնական բացման արարողությունից հետո Հայաստանը ներկայացնող առաջին մարզիկը սպորտային մարմնամարզությունից է Արթուր Դավթյանը, ում համար սա 3-րդ օլիմպիական մեկնարկն էր։ Հսկայական փորձ կուտակած մարզիկի համար կարծես թե արդեն որևէ խոչընդոտ չկա, ու նա գերվստահ տեսքով դուրս եկավ իրեն այդքան հարազատ գործիքի մոտ։ Առհասարակ օլիմպիական խաղերի ժամանակ մարմնամարզության նկատմամբ հետաքրքրությունը միշտ եղել է հսկայական, ու տեսնել աշխարհի լավագույն մարզիկների ելույթներն առանց երկրպագուների ծափահարությունների նվազագույնը տարօրինակ էր։ Բազմամարտում օլիմպիական ուղեգիր նվաճած Արթուր Դավթյանը իր ուժերը փորձեց 2 գործիքի վրա, առաջինը հենացատկում, ապա և նժույգ թափերում։ Դավթյանի առաջին ցատկի ժամանակ վայրեջքն այդքան էլ լավ չստացվեց, սակայն րոպեներ անց նա հավաքվեց ու Հայաստանի պատվիրակության անդամների աջակցության ներքո երկրորդ գերվստահ ցատկով կատարեց իր առջև դրված խնդիրը։ Դավթյանը վաստակեց 14.866 հազարիորդական միավոր, այդ կերպ ապահովեց իր տեղը եզրափակիչ մասնակիցների թվում։ Ելույթին հետևողների շարքում էր նաև այս օրերին աշխատանքային այցով Ճապոնիայում գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Արթուրի ելույթից հիացած եմ եւ հպարտ։ Շատ տպավորված եմ, առավել երկրորդ թրիչկը բանը ֆանտաստիկ էր։ Ես եկել էի բացման արարողությանը մասնակցելու, որը 3 էր, տպավորիչ էր, բայց նաև ինչ որտեղ ցավալի, որտեղ դատարկ ստադիոնում օլիմպիական խաղերի բացում ինչքան էլ գեղեցիկ է, ինչքան էլ լավ կազմակերպված, միևնույն է, ինչ որտեղ դատարկության զգացումը կա, բայց ա նաև հավանաբար կոչ է բոլորից, որ այս աշխարհը, որտեղ որ մենք ապրում ենք, փոխվել է։ Ֆուտբոլ են խաղում դատարկ ստադիոններում եւ օլիմպիական խաղեր են բացում առանց հանդիսատեսի, բայց ես կարծում եմ, մենք պետք է ձևը գտնենք վերադառնանք աշխարհը հանդիսատեսով սպորտին։ Երկրորդ վարժությունում եւս Արթուրը փայլեց, եթե նրա մրցակիցները սայթակում էին, թույլ տալիս կոպիտ վրիպումներ, ապա Արթուր Դավթյանն ամբողջությամբ կենտրոնացած էր իր համար հարազատ երկրորդ գործիքի նժույգի վրա։ Նա հավաքեց 14.566 հազարիորդական միավոր, որը նրա լավագույն ցուցանիշն էր։ Ցավոք միայն, որ այստեղ դա բավարար չէր եզրափակիչ ուղեգրի համար։ Սպորտային մարմնամարզության Հայաստանի տղամարդկանց հավաքականի գլխավոր մարզիչ, իսկ օլիմպիական խաղերի ընթացքում սպորտային մարմնամարզության մրցավար Հակոբ Սերոփյանը լավատես է անգամ այս հարցում, ասում է ավելի լավ, Արթուրը կկենտրոնանա իր համար առաջնային գործիքի վրա։ Գերազանց եմ գնահատում, սրանից ավելի ես չէի սպասում, այ երկրորդ հատկը, որ կատարեց, այհենց է տենց հապետել, մեզ մնում է, որ կատարի նույնը ամսի 2-ին։ Հակոբ Սերոփյանի հետ համակարծիք է նաև Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար մարզական մեկնաբան Կարեն Գիլոյանը։ Իսկապես այն, ինչ սպասում էինք, հենացատկում Արթուրը արեց ու գերազանց կատարեց։ Շատ տպավորիչ էր ցատկը, շատ բարձր ամպլիտուդով, ամեն մի էլեմենտը հստակ կատարված էր ու արդյունքը դուրս եկավ եզրափակիչ։ Իսկ դա նշանակում է, որ մենք շատ-շատ լուրջ սպասելիքներ պիտի ունենանք Արթուր Դավթյանից։ Ինչ վերաբերում է նժուրգաթափին, ասեմ, որ շատ լավ կատարեց վարժությունը, բայց ամպլիտուդը ցածր էր։ Իր, գիտեք, հավանաբար, որ Արթուրը հիմա էլեմենտ ունի, որը շուտով կկոչվի հենց իր անունով, Արթուր Դավթյանի էլեմենտ։ Դա էլ շատ լավ կատարեց, անցումներն էլ լավն էին, բայց մի փոքր ցածր էր։ Մի փոքր բարձրություն եւ նաեւ այս վարժությունում Արթուրը եզրափակիչ կմտներ, ցավոք 9-րդ տեղ։ Հիմա չկա չարիք առանց բարիք, մեկ վարժության վրա կկենտրոնանա ու օգոստոսի 2-ին հուսանք կանի այն, ինչ մենք ակնկալում ենք, ինչ սպասում ենք։ Զրուցել հենց Արթուր Դավթյանի հետ այդպես էլ չստացվեց, քանի որ ելույթից անմիջապես հետո մարզիկին խնդրեցին մոտենալ դոպինգ ստուգման։ Դավթյանն այդպես էլ մնաց անհասանելի մարզական լրագրողներից համար։ Դրա փոխարեն քննարկվեցին մի շարք այլ հարցեր, որոնց շարքում եւ երկրպագուների բացակայությունը կովիդային համավարակի պայմաններում։ Միջազգային այս մակարդակի բազմաթիվ ստուգատեսերի լուսավարման փորձ ունեցող Կարեն Գիլոյանի պնդմամբ միջավայրը առավել քան անընդունելի է։ Հիմա շատ լավ կատարում է վարժությունը մարզիկը, ծափահարող չկա ու չի ոգևորվում։ Իսկապես սա խնդիր է, լուրջ խնդիր է, եւ շատ եմ ուզում հավատալ, որ այսպիսի բան այլևս չի կրկնվի։
Օլիմպիական խաղերի մեկնարկը հայ մարզասերի համար առավել կանաչողված կարելի է համարել։ Արթուր Դավթյանն իր առջև դրված նվազագույն խնդիրը լուծեց եւ օգոստոսի 2-ին իր համար 3-րդ օլիմպիական խաղերում նա կպայքարի արդեն մեդալի համար։ Հայաստանի ներկայացուցիչներից առաջինը Արթուր Դավթյան այսօր այստեղ Արիակի մարզապալատում կարողացավ կատարել իր առջև դրված խնդիրը։ Նա դուրս եկավ հենացածկի եզրափակիչ։ Նրան մի փոքր չբավարարեց, որպեսզի նույնը անի նաեւ նժույգ թափերում։ Հաջողություն մաղթենք Արթուր Դավթյանին եւ կտեսնենք նրան եզրափակիչում։ Գևորգ Ղազարյան, Անդրանիկ Մամիկոնյան, Օլիմպիական Տոկիոյից։